на Жан Пасов Сабзозо, Занг Спаца, Юрайски Банк Развитярис, ВОЗ, Менг Спанг Растумен, Дзев Финанса Рома Жава на Кровапес, Кани ВОЗ, Чем Кавах Финанса Оре, Кани ВОЗ, Дзев Кафат, Кав, Кириакан Етафонди. Ես պայն չեր թվերից խոսեմ, ժողովուրդ ու արդեն կանգադառնա մնացածին։ 2018 թվականից պայքան վճարել է 3 միլիարդ դրամ հար։ 2019 թվականի առաջին եռանկյունում վճարել է 23 միլիարդ դրամ հար։ Եվ 2019 թվականի առաջին 9 ամսվա ընթացքում պլանավորված է վճարել ըստ մեր աշխատանքի, ըստ մեր վաճառքների մոտավորապես 6 միլիարդ դրամ։ Նոր 50 հեկտարը Եվրասիայի բանկ գազմիտյայի ներդրման հետ կապված պետք է շինարարության մասով առաջացնել մոտ 5.5 միլիարդ դրամ հար մեր պետության մեջ։ Սա մեր հարկերի մասով։ Ուզում եմ իմա անդադառնալ սպայկա և պեկ փոխհարաբերությունների մասին։